Ուզում եմ խոսամ մեր գյուղի, Արևշատ գյուղի վերևի մայլի հոսանքի համար։ Մեր հոսանքի տգի ստոլբեկը լարերի, սա բլած է։ Մոտիկ գալող չկա, շինող չկա։ Հոսանքը մարգատենը մեր երեխեքը 10 գրավոր չեն կրում էլ։ Ներկայացրել ենք, ոչ մի մարդ չի եկել, չի ստուգել։ Լարեր այնքան է կախ ընկե, որ բարձր ավտոն կամազով փեդը բերում ենք, չեն կրում տգեն անցնել։ Տուկերը բերում ենք, դաշտից չեն կրում, տգից անցնել։ Պարտքը արդեն 6.5 միլիոն դոլարով նվազել է, հեցի պարտքը։ Ընդամենը մայիս ամսից պետությունը կառավարիչ է նշանակել։ Դուք պատկերացնում եք ինչ են արել այդ Հայաստանի կենսական ենթակառուցվածքի հետ։ Ավելի վատ վիճակ է Գազպրոմը, ավելի վատ վիճակ է երկաթուղին։ Փող չեն դրել ռուսները։ Էղածը քերել են ու քերել են ու քերել են։ Ներկով պարտակել են այդ ժանգը, այդ էրոզիան ու թույլ չեն տվել, որ ուրեմն նաև պետությունը խնդիրները առաջադրի։ Հակառակը երկաթուղու վնասները մենք հարկատուներս ենք վճարում։